Հրապարակը գրում է մոսկովյան այցի ընթացքից ու Հայաստանի իշխանությունների հրապարակային դիրքորոշումներից տպավորություն է, որ Փաշինյանը հերթական անգամ դեմարշ է արել Ռուսաստանի դեմ։ Նախ չի ստորագրել ԱՊՀ պետությունների փոխգործակցության երկու հավաքում ընդունված հայտարարությունները, ապա Փաշինյանն ԱՊՀ երկրների հավաքի ժամանակ ելույթում գրեթե բաց տեքստով ասաց, որ որևէ փաստաթուղթով նախատեսված չէ Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհի կամ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերահսկողությունը հանձնել երրորդ երկրի, նկատի ունենալով, որ ռուսները թող հույսեր չփայփայեն։ Այստեղ քարը դեպի նոյեմբերի 9-ի հայտարարությունն է, կան նաև լուրեր, որ հենց Փաշինյանն է մերժել Եռակողում Պուտին-Ալիև-Փաշինյան ֆորմատով հանդիպումը։ Ռուսաստանի նախագահի արտաքին քաղաքական հարցերով օգնական Ուշակովն ասել էր, որ Մոսկվան մտադրություն է ունեցել հոկտեմբերի 8-ին Եռակողում հանդիպում կազմակերպել, բայց մեկն այդ գաղափարին չի աջակցել։ Տպավորություն է, որ Փաշինյանը հավատարիմ է արևմտյան կենտրոնների առաջ ստանձնած պարտավորություններին և մերժում է ռուսական հարթակը, ավելին՝ Ռուսաստանին Հայաստանից քայլ առ քայլ հեռացնում։ Բայց այս համատեքստում ուշագրավ է, որ Պուտինը Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդներին հրավիրել է Կազան BRICS-ի գագաթնաժողովին։ Քաղաքական շրջանակներում հրավերը տարբեր կերպ են մեկնաբանում, ոմանք համոզված են, որ Փաշինյանը որոշակի ստվերային պայմանավորվածությունների է գնացել Մոսկվայում ու Կազան գնալու է, որ շարունակի սկսածը։ Երեք անգամ լուրեր տարածվեցին, թե Փաշինյան Պուտին Ալիև գաղտնի հանդիպում է տեղի ունեցել հոկտեմբերի 8-ի լուսադեմին, որը չի հրապարակայնացվել։ Ժողովուրդը գրում է հոկտեմբերի 8-ին Հայաստանի քնչական կոմիտեի տասնամյակի կապակցությամբ Արգիշտի Քյարամյանի կողմից կոմիտեի կոլեգիայի ղեկավարության անդամները, ինչպես նաև մի շարք հայեցողական քաղցարայողներ պարգևատրվել են։ Նման պարգևի են արժանացել համակարգի գործող ու նախկին աշխատակիցները։ Թերթը գրում է, որ մեդալով պարգևատրվածներից մեկը Փաշինյանի, Սասուն Խաչատրյանի ու Արթուր Վանեցյանի գաղտնալսման գործը քննող քննիչ ներկայումս քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչությամբ պետ Կամոս Սահակյանն է, այն նույն քննիչը, որի հետ դեռ 20 թվականին Փաշինյանը հարցաքննության սենյակում սելֆի արեց ու գրեց, թե Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ երկրի գործող ղեկավարը քնչական կոմիտեի հրավերով ներկայացել է ու պատասխանում է հարցերին։ Դե իսկ հիմա Փաշինյանին չեն էլ հրավիրում, նրան առնչվող գործերը ուղղակի անտեսվում են, գրում է թերթը։ Հրապարակը գրում է սրբազան շարժումը, թե եւ այլևս չունի նախկին թափը ու բողոքի ակցիաներին այլևս տասնյակ հազարավոր մարդիկ չեն մասնակցում, բայց փողոցի ակտիվությունը շարունակում է մտահոգել իշխանություններին։ Նրանք շարունակում են խոշորացույցով փնտրել, գտնել շարժման աջակցող գործարարներին, որ ուժայինների կամ հարկային մարմինների միջոցով ճնշեն։ Առաջին հերթին ճնշում են ակտիվ մասնակիցներին ու նրանց մերձավորներին, որը ժամանակ առաջ, օրինակ, խուզարկություն է իրականացվել շարժման առաջնորդներից Նիկ Դանիելյանի եղբոր ընկերությունում։ Դանիելյանը թեև չհերքեց այդ փաստը, բայց մանրամասներ չցանկացավ հայտնել։ Ժողովրդում էլ կարդում ենք, տարեսկզբին երկ կոմիտասի շուկայի վաճառականներին ստիպեցին լքել շուկայի տարածքը, մամուլը գրեց, որ ընկերության սեփականությունը GTP Holdings SPI-ն է։ Թերթը գրում է, որ խոշոր գործարարը, որի կարիքներն ու բիզնես նկշտումները քաղաքացու շահերից բարձր դասվեցին, ըստ բաց աղբյուրների բազմապրոֆիլ գործունեություն է իրականացնում։ Ընկերությունները մի քանիսն են տարբեր շինարարական ու կառուցապատման նախագծեր են իրականացնում Երևանում։ Թերթը պարզել է, որ GTP Holdings SPI-ի սեփականատերը 50% մասնակցությամբ Նոնո Արմենի Սարգսյանն է, նույնքան էլ ԱՄՆ քաղաքացի Բոբի Սինգ Կանգը։ Նոնո Սարգսյանը ըստ ժողովրդի Վազգեն Սարգսյանի եղբոր Արմեն Սարգսյանի դուստրն է։ Թերթը փորձել է կապ հաստատել նրա հետ, հասկանալու համար, թե ինչ ճակատագիր է սպասվում Կոմիտասի շուկայի աշխատակիցներին, բայց չի հաջողվել։ Թերթը հավելում է, Նոնո Սարգսյանի ամուսինը Գրիգոր Տերղազարյանն է, խոշոր գործարար, որը անգամ դիվանագիտական անձնագրով ոչ վաղ անցյալում ազատ ելումուտ էր անում։ Հրապարակում կարդում ենք Արգիշտի Քյարամյանի դեմ իշխանության որոշ ներկայացուցիչների ամբարյաց կամ վերաբերմունքը բացահայտ դրսևորումներ է ստանում։ Կոմիտեի տասնամյա Հովելյանը տոնելիս դրսից գրեթե մարդ չի հրավիրվել։ Նիկոլ Փաշինյանը, որն ամեն տարի հոկտեմբերի 8-ին այցելում է քնչական կոմիտե ու ցեկցեքուն ելույթ ունենում, այս տարի անգամ ձևական ուղերձ չի հղել։ Այդ օրը Մոսկվայում էր, թերթը գրել է, որ ԿՊ-ում դժգոհ են Արգիշտի Քյարամյանից ու հնարավոր է առաջիկայում ստորագրահավականեն
Նրան եւս պաշտոնականելու, ինչպես Գրիգոր Մինասյանի դեպքում, Փաշինյանի մասնակցությամբ խուսակցական նիստերին ԿՊՅ-ում եկել են որոշման, որ մինչև ընտրությունները պետք է ազատվել ոչ յուրայիններից ու իրենց արշինով անվստահելի պաշտոնյաններից, նաև Քյարամյանից, որը նորմալ մարդկանց գնահատմամբ այս տարիներին անգնահատելի ծառայություններ է մատուցել Փաշինյանին ու նրա թիմին, թերթը նկատում է, որ ԿՊԱ-ականների ու Քյարամյանի ճակերտավոր սերն էլ փոխադարձ է, ըստ հրապարակի Քյարամյանի Նին հերացնելու ուղղությամբ ամենաակտիվ աշխատողը գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն է, որը Փաշինյանի ականջին շարունակ կաթացնում է նրա դեմ։ Մեկ այլ հոդվածում հրապարակը գրում է Երևանի կենտրոնի դպրոցներից մեկում սովորող աշակերտի ծնողը, թերթին վրթոված բողոքել է, որ 9-րդ դասարանցի իր դստեր պատմության ուսուցիչը դասի ժամանակ 35 հոգանոց դասարանում ասել է, ոչ թե հայոց պատմություն սովորեք, այլ համաշխարհային, որ հայոց պատմություն սովորեք, մեծանաք, դաշնակցական կդառնաք, իսկ դաշնակցությունը հայ ժողովրդին միայն վնասներ է տվել, ապա բացատրել է, թե ինքը փորձում է աշխարհի քաղաքացի պատրաստել, ոչ թե հայ կրթել, որը մի օր էլ կարող է երազել ծովից ծով Հայաստանի կամ Արցախը հետ բերելու մասին։ Ահա թե ինչ են սովորեցնում աշակերտներին դպրոցներում։